Սա որ աշխարը փոփոխվում է, տեսնում ենք, թե ինչպիսի իրավիճակ է ստեղծված այսօր Ռուսաստանի շուրջ, մի քանի օր առաջ ընդամենը մոտավորապես 14 երկրներից որոշում կայացվեց ռուս դիվանագիտական կորպուսը դուրս բերելու, ընդամենը մի պատճառ, այսինքն դա գիտենք Անգլիայում այդ նախկին անվտանգության աշխատակցի ուրեմն դեմ իբր կատարված տերրորիստական ակտ էր, որը որ ընդամենը առիթ էր և գիտեք առանց հիմքերի հնչեցրած բեղադրանքն էր, բայց մի բան ստեղծեցի, որպեսզի նորից Ռուսաստանի դեմ ուրեմն զարգացնեն այդ տրամադրությունները և տնտեսական ուրեմն բաժանմիջոցները, որոնք որ Ռուսաստանին կբերի էլ ավելի դժվար կացության առջև։ Եվ ի՞նչն է դրա պատճառը։ Հիմնականում մենք գիտենք, որ Ռուսաստանը էներգակիր երկիր է և թելադրող աշխարհում իր էներգիայի, էներգետիկ ռեսուրսներով, և հիմնականում Ուկրաինայի, ասենք, խնդիրներ, որը առիթ հանդիսացավ այս վերջին տարիներին Ռուսաստանի դեմ նման իրավիճակ ստեղծելը, իսկ տարածաշրջանում հիմա ինչն է ներքև, տեսեք ինչ տեղի ունեցավ, Ռուսաստանը փաստորեն Սիրիային չթողեց մենակ և կարողացավ ուրեմն որոշակի ամրացնել դիրքերը մերձավոր արևելքում, Սիրիայում միջամտելու ուրեմն միջոցով, բայց կա նաև մեկ այլ խաղացող, Ամերիկան, որը որ այսօր ոնց նայում ենք, ուղղակի երևի թե Թուրքիային կարտ բլանշ է տվել կանաչ լույս, որպեսզի հասնի մինչև Սինջար։ Ես եթե նայում ենք աշխարհակահական դիրքը, ես տարածաշրջանի Ամիշնի հայկական միայն թող նաև Ամիշնի, և տեսեք Սինջարը դա այն հատվածն է, որտեղ որ եզդիաբնակ, մենք գիտենք որ ինչ տեղի ունեցավ նաև տարիներ առաջ, երբ որ իսկական ցեղասպանություններ կատարվում են տեղ Իգիլի կողմից, իսկ այսօր մոտավորապես 120,000 ուրեմն իսլամական պետության զինվորներ գտնվում են Թուրքիայի կոնտրոլի տակ, երբ ուզում են նրանց ուղղակի ուղղորդում են այդ տարածաշրջանում, ինչ անեն, ոնց անեն։ Եվ մինչև այդտեղ հասնելը մի նպատակ ունի, ուղղակի Իրանի ազդեցությունը թույլատրել Սիրիայի նկատմամբ, որտեղ Իրանը կարողանում է նաև, ինչի՞ չէ, գիտենք որ Սիրիայում կան իրանական բանակի զինվորներ, որոնք որ պաշտպանում են նույն Ասադին, և որպեսի թույլատրեն այդ կապը, նրանք արդեն մխրճում են դեպի Սինջար։ Եվ այսօր մենք կարծում ենք, որ էլի դժողը սովորական ազգաբնակությունն է տեղի, մեկ հետարքիր են նրանք Ամերիկային, մեկ ասենք Ռուսաստանին, և տարբեր ժամանակահատվածում տարբեր ուրեմն ուժերի գերակշռող մասը բերում է ուղղակի ցնցումների և ավերվածությունների և բնաջնջման այն ժողովրդին։ Հիմա դժվար չէ նկատել, որ դա արվում է նորից Ռուսաստանի դեմ, որովհետև կարծում եմ այդ կարտ բլանշը Թուրքիային տալով միայն նրա դեմ կդրեն մի պայման, որպեսզի ես Ռուսաստանի հետ ջերմացումը կամ մոտեցումները փոխվին։ Տեսնենք ինչ կլինի, այդտեղ մենք ունենք լուրջ վտանգ, մեզ սպառում են լուրջ վտանգ, որտեղ չի բացառում, որ մի օր էլ հետարքիր Հայաստանը, փոքրիկ Հայաստանը, որը որ այսօր ուղղակի սեպաձև մխրճված է պանթուրքիզմի գաղափարի մեջ, մի օր հետարքիր կդառնա, մենք չգիտենք որ գերտերությանը, և այդ պատճառով ինչ ճակատագրի կարժանանանք մենք։ Ուղղակի հանում այդ իրենց ուրեմն ապագային նրանց քաղաքականության մեջ չկան, ուրեմն այդպիսի մի բան, որ լինեն դարավոր բարեկամներ կամ դարավոր թշնամիներ։ Այդ առումով մենք լուրջ վտանգված ենք, որովհետև ելեմ կրկնում միակ սետն ենք, որը որ չի թույլ տալիս, որպեսզի իրականանա պանթուրքիզմը։ Նայեցեք, իսկ վտանգը ո՞ր կողմից է տեսնում, որ պետության, Թուրքիայի, Ամերիկայի, Ռուսաստանի։ Գիտեք, եթե այսպես դասավոր են, չէ, Ռուսաստանին ամենավերջի տեղը կդնեի, ավելի շատ արևմուտքից, որովհետև մենք գիտենք պատմությունը, մենք գիտենք 100 տարի առաջ ինչպիսի
Ուրեմն անտարբերությամբ Անգլիան եւ Գերմանիան փակեցին իրենց աշխերը, երբ որ տարածաշրջանում կատարվում էր ցեղասպանություն, այսինքն նշանակում է, որ դա կարող է նորից կրկնվել եւ այդպես էլ կա։ Մենք էլ կարող ենք դառնալ կռվախնձոր մի օր արևմուտքի եւ արևելքի միջեւ, հատկապես Ռուսաստանի եւ ասենք Ամերիկայի միջեւ, եւ չի բացառում մի օր կոնկրետ հարցը դնեն, ասեն դե կողնորոշ որտեղ է։ Իսկ այդ ընթացքում մենք արդեն լուրջ խնդիր կունենանք։ Դրա համար մենք պետք է կարողանանք նաև տարածաշրջանում ունենանք մեր, ոնց են ասում, համախոհները եւ մեր բարեկամ երկրները, եւ մեր այն ազգությունները, որոնք չունենալով պետականություն, հնարավոր են դառնալ մեր ուղղակի ռազմավարական գործընկերները նաև, չի բացառում, որովհետեւ միայն հույսը դնել հյուսիսի վրա կարծում եմ սխալ է։ Դրա համար մենք ինտենսիվ աշխատում ենք, ունենք հարաբերություններ եւ դա փափուկ դիվանագիտության շրջանակներում է, դա այսպես ասենք ժողովրդական դիվանագիտության շրջանակում է, որոնք որ լուրջ հաջողություններ են գրանցում։ Այսօր ունենք մի խնդիր տարածաշրջանում, դա ելեմ կրկնում, դա Թուրքիան է։ Ցավոք սրտի, Թուրքիան միայն հետարխիր է իր վարած խորաման քաղաքականության գերտերությունների, նրանց համար գիտեք դարերով, դարերից եկած երբեք ասենք բարոյականությունը դուրս բղված է, և ուղղակի որպես մենք ունենք չէ նման արտահայտություն, որը ուրացվել է, գիտեք, թուրքական դիվանագիտություն, ազգությունը եւ այլն, եւ այլն։ Նրա մետակ կան տողատակեր, նախ պայմանավորված է հաճախ մեր անգործությամբ, երկրորդը նաեւ հենքը, նրա հենքը ուղղակի բացահայտ, օրինակ, ոնց ասեմ, ուրեմն խաբերությունը եւ սուտը, որ այսօր կարող են նման մի բան ասել, բայց լրիվ հրաժարվել դրանից եւ գնալ մեկ այլ ուղղությամբ, այսինքն դա այնտեղ բարոյական նորմ է։ Իսկ քաղաքականություն հենքը բարոյականությունը չի միայն, այլ կան շահեր, որոնք որ կարող են փոխվել օրորի, բայց նրանք այդ շատ լավ կարողանում են անել։ Նրանք կարող են այսօր հայացքով շրջվել դեպի Ռուսաստան, վաղը հրաժարվել, խաղալ մեկ այլ դաշտում, միսօրը մեկ այլ դաշտում, եւ այդպես եթե նրանք կարողացան համոզել, որ Աֆրին մտնելով իրենց անվտանգության հարցն է լուծում, ուրեմն դա բացարձակ սուտ է եւ կապ չունի սահմանների հետ, այսինքն Թուրքիան այսօր այդքան կան ուրեմն ծրագրեր ղեկավար դառնալու իսլամական աշխարհի որպես դոմինանտ երկիր, եւ այդ բոլորը փորձում է անել առանց հաշվի առնելու իր ներքաղաքական լուրջ խնդիրները, որոնք որ ամեն րոպե կարող են Թուրքիային ուղղակի փաստի առաջ դնել։ Այստեղ մի քաոսային իրավիճակ է ստացված, որը չեն իմանում, էլի մեջտեղ կոտորվող քրդերն են, քրդական ասենք ձևավորված զինված ուժերը, որոնք որ հնարավորինս կարողանում են առայժմս դիմակայել, վաղը ինչ կլինի չեն կարող։